Айкос Кси. Респект тем, кто слушает этот рэп. Если у кого-то в динамиках звучит наш голос, значит мы нужны. Нас сюда никто и не звал, мы сами пришли. Давай, граф! Эскаракумеке мекина хэдэву Куамэн кальнэн хэдэву Стэх барцэр тэрнэл чэн тогум Иранк ми банэн морану Вор сах чана барнэрэ дэпи ерхин кэнтану Байс тэс эт амэн и врат кацунэм Эскаракнин шада похэн У хима эс лэрэвэ гоистэм Նին ոնց որ բարձրարկ շենք լինի, որը բաժանվում է հարկերի Ես չեմ նստում ու լիվտի սպասում, ես ինքս եմ բարձրանում Իմ ճանապարհին լիք թույլ եք են հանդիպել, անցել գնացել Իրանց լիք սխալ բաներ են թույլ տվել, բայց հետո իրանք դրա համար շատ են լացել Ու շատ են փոշմանել, որ իմ նմանին են հանդիպել ու իմ հետ պրոբլեմ են ունեցել Իմ մի քանի բառից իրանք լավ են հասկացել, որ պետք չի ինձ խանգարել ու իմ ճանապարհին կանգնել Ես ամեն օր եմ զգում, թե ոնց են իմ թշնամիներն ու չուզողները շատանում Իրանք իմ գնալ հեռանալ են ուզում ու դրա համար լիք պոդլի քայլեր են անում դաժե վրես կրակում Բայց երկնքի դռները իմ համար չբացվեցին ու երկինքն ինձ չընդունեց, տեղ չտվեց Աստված ինձ երկրորդ կյանք նվիրեց, որովհետև ես դեռես կյանքում շատ բան պտի անեմ ու այդ թուլեքին պտի գծերից գցեմ Ես իրանց վրա թքած ունեմ ու իմ առաջ դրածնի գցել ունեմ Գիտեմ, որ սաղին են հասնելու եմ ու այդ թուլեքին, որ իմ հետևից խոսում են, ես դեռ կհակցնեմ Իմ համար պրիգրադա չկա ու հաջողություն իմ ընկերնա Իմ ճիշտը ձեր ճշտից տարբերվում ա ու իմ ապրած կյանքը լրիվ ուրիշ ա Եթե իմ ձեռքերը կեղտոտվեն կամ կեղտոտեն Զատո հոգիս մաքուր ա ու մաքուր էլ կմնա Իմ սուրբ խաչը միշտ իմ մոտ ա լիքը մարդ կա որ իմ հետ ա ու ինչ էլ ուզում ա լինի իմ հետ էլ կմնա Այս դե ամեն մարդ պտի հույսի իր վրա դնի ու մենակով ինչ-որ բաների հասնի Ես մենակով եմ հասնում ու այդ հասնելու ճանապարհին ոչ մեկին չեմ ծախվում ոչ մեկի որը չեմ մտնում շոբլիկություն անելով էլ շրջապատ չեմ ստեղծում լիքը մարդ կա որ այդ իր համար նորմալ ա ու ինչ-որ մեկը դառնալու միակ ճանապարհն ա Բայց դե պտի տես չլի Լավ տաղու համար ինքնասիրությունն ու ճիշտը պտի ամենակարևոր բանն էլ Ձևեք բրնելյանի թույն տիպ եք Բայց սաղի հետևից խոսում եք Դեմքի ժպտում հետևից քվրտում եք Բայց ով չի կարա հետևից խոսա Ում դուխը չի հերիքի Դե տես լավ տղեք եք Դեմից ասեք քվրտեք Ձեր կարծիքը դեմինի մասին բարձր ասեք Թե դուք մտածում եք են Ինչը որ դեմինն ա ուզում որ իրա մասին մտածեք Բայց տենց միշտ չինելու, օրից մի օր պալիտ է կնելու ու սաղ են ճոգելու, որ ոռ եք մտնում ու ձեր համար ոռի ալնելու սաղիս արդեն պարզ ալնելու, որ թուլ եք, ոռի տեղ եք ու ձեր մնացած կյանք թքած եք ապրելու ու կյանք խաղից դուրս եք մնալու, դուրս եք մնալու Լավ իմացեք, դուք իմ համար մեկ եք ու ինձանից հեռու մնացեք ու իմ հանդեպ ոչ մի սխալ մի արեք որովհետև ամեն սխալի համար պատասխան եք տալու ու ներում չի լինելու նենց որից դաժե չփորձեք խանգարեք ես իմ կյանքն եմ ապրելու ու ձեր վրա թքած եմ ունենալու եթե դաժե իմ կյանքում մեկ-մեկ արևն ա կորում ես ամեն ինչ եմ հաղթահարում ու արևը նորից ա հայտնվում իմ կյանքը արևոտ ա ու է ձեր համար ցավոտ ա ցավոտ ա ցավոտ ա